Վառ խորհրդում եւ Սուրբ Հոգում, ամեն։ Այն մեկ ժամի աղոթքները, որ եղբարակցությունը խնդրել էր, որ անենք, անում ենք, ժողովուրդ ջան։ Բարք Աստու, մենք պիտի հասկանանք, որ մեր երկիրը անեծքի տակ է, եւ միայն Աստծո ժողովուրդ, եթե աղոթի, եթե դառնա իր մեղքերից եւ Աստուն աղաղակի, Աստված կբժշկի մեր երկիրը։ Դե քանի որ աղոթում ենք, ես էլ այսօր որոշեցի Սաղմոս կարդանք միասին եւ տեսնենք, թե ինչ ասում Տեր Աստվածը։ Այս ձեր աղոթքների ժամանակ սաղմոսներ շատ օգտագործեք, որ ձեր աղոթքները որակը կփոխի մեր աղոթքների։ Ոչ թե որ ճիշտ բառեր կասենք, բան, այլ մեր սրտի դիրքը Աստծո հանդեպ կփոխվի եւ սա աստվածային օրինակներ է Սուրբ Գիրքի մեջ գրված, թե ինչպես մարդը պետք է Աստծո դեմ կանգնի։ Մի խոսքով, կարդանք 19-րդ սաղմոսը, եթե գրքերը բերել եք ձեզ հետ, աստվածաշունչ ունեք, բացեք միասին հետևենք։ Դավիթի սաղմոսը, Սաղմոս 19. Երկինքը Աստծո փառքը կպատմե, ու երկնքի աստվածությունը անոր ձեռքերի գործերը կցուցնե։ Օրը օրին կհայտնե խոսքը, ու գիշերը գիշերին ցույց կտա գիտությունը։ Չկա զրույց եւ չկան խոսքեր, նրա ձայնը չի լսվում, բայց ամեն երկիր ելավ նրանց հնչյունը, եւ մինչեւ աշխարհի ծայրը նրանց խոսքը։ Անոնց մեջ արևի համար վրան մկանգնեց, անիկա իր առագաստեն ելած փեսայի պես է, հզոր մարդու պես իր ճամփան վազելով ուրախանա, անոր երկը երկրի ծայրեն է, ու անոր շրջանը մինչև անոնց ծայրերը, եւ անոր տակությունեն բան մը չի ծածկվիր։ Տիրոջ օրենքը կատարյալ է, հոգին կնորոք է, տիրոջը վկայությունը ճշմարիտ է, տգետը իմաստուն կնե, տիրոջը կանոնները շիտակ են, սիրտը ուրախացնեն, տիրոջը պատվիրանները պայծառ են, աչքերին լույս կտան, տիրոջը վախը սուրբ է, հավիտյան կմնա, տիրոջը դատաստանները ճշմարիտ ու բոլորովին արդար են, ցանկալի են անոնք ոսկի են ու շատ փորձված ոսկի են, մեղրեն անուշ են ու խորիսխե կաթած մեղրեն, քուծ առած անոնցով կխրատվի, ու զանոնք պահելու վարձքը շատ է, ով կրնա միտք առնել իր հանցանքները, ծածուկ մեղքերեն զիս մաքրե, ամբարտավան մեղքերեն էլ պահեք ու ծառատ, թող անոնք ինձի չտիրեն, այն ատեն անմեղ կլամ ու կմաքրվի մեծ անօրենությունը, բերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդը քո առջևը ընդունելի լինեն, ով Տեր, իմ վեմս ու փրկիչս, ամեն։ Հետաքրքիր սաղմոս է այս սաղմոսը, սկզբից խոսում է Աստծո առաջագործության մասին, երկնքի, տիեզերքի, արևի, երկրի, հետո խոսում է, այս ֆիզիկական աշխարհը թողած, սկսում է խոսալ հոգևոր աշխարհի մասին, եւ կարծես մեկը մյուսի հետ կապ չունի, բայց կապը շատ հստակ է, այն նույն Աստվածը, որ ստեղծեց ֆիզիկական աշխարհը, տիեզերքը, արևը եւ այլն, մեզ, հա, ֆիզիկական բնությունը, նույն Աստվածը տվել է մեզ իր հոգևոր օրենքը, որպեսզի մենք այս հոգևոր օրենքով ուրեմն շարժվենք։ Այն նույն կարգու կանոնը, որ մենք տեսնում ենք տիեզերքի մեջ, հա, այստեղ նկարագրված է, չէ՞, արևը դուրս է գալիս, այսպես փակաստում է եւ այլն, եւ ոչինչ չի ծածկվում իրա լույսից, հա, տեսեք, մենք հիմա այստեղ մստած կանգնած չենք տեսնում արևը, բայց իրա լույսը տեսնում ենք, հա, այս լույսն է, որ մենք իրար տեսնում ենք, իրար դեմ եւ կարողանում ենք կարդալ եւ այլն, այսպես արևի լույսը ամենտեղ թափանցում է։ Նույնն էլ Աստծո հոգևոր օրենքը լուսավորում է մեր ներսը, մեր սրտի ամեն ծածուկ ուրեմն տեղերը, այսինքն կապը շատ հստակ եւ շատ պարզ է։ Երբ որ կարդում եմ Սաղմոսը, մի հետաքրքիր բան հիշեցի, որ գերմանացի ամենամեծ փիլիսոփաներից մեկը, Էմանուել Կանտը, մի հետաքրքիր բան ունի գրած, ասում է, ես չեմ դադարում զարմանալ երկու բանից, աստղազարդ երկնքից, որ իմ գլխի վերևում է, եւ բարոյական օրենքից, որ ես իմ սրտի մեջ եմ գտնում, երկու բան, ասում են, չի դադարացնում, չի դադարում ինձ զարմացնել, ահա այս նույն բանն է, այս օրենքը, բնության օրենքը, բնությունը, բնության այս կարգ ու կանոնը, որ տեսնում ենք, պետք է որ մեզ զարմացնի, եւ անհավատները, սատանայի զղթված, հասկանալով, որ մարդը, որ բնության հետ շփվում, ա տեսնում ա բնության այս կարգ ու կանոնը, Աստծո դրած այս օրենքները եւ այլն, պետք է որ միտք առնի եւ ասի, ես ո՞վ ա, որ ես ստեղծել այս հստակությունը, այս ամեն բանը,
Եվ պետք է փնտրի սրա արարչին, սրա ստեղծողին, այսինքն Աստծուն։ Դրա համար Սատանան մարդկանց մեջ տարբեր գաղափարներ ամացրել, որպեսզի այս բնությանը շատ ուշադրություն չդարձնեն։ Տարբեր գաղափարներ կա, գիտեք, ինչպես այս երկիրը իբր թե իրան ստեղծվել, իրան այս հստակությունը մտցվել, այլ ամեն բան իրան ա եղել եւ այլն, եւ ոչինչ չի կառավարում, այսպես ինքը իրան ամեն բան գնում ա եւ այսպես մարդկանց մի մասին խաբել են։ Մի մասն էլ, որ այս աշխարհի այս վերջի ժամանակների մեջ մեծամասնությունը ապրում են քաղաքներում ժողովրդի եւ չեն կարողանում բնության այդ sense շփում ունենալ, եւ այս քաղաքի կյանքը մարդկանց կտրում ա այս մտքերից, այս բնության մեջ լինելուց, բնությունը ուսումնասիրելուց եւ այլն, եւ այսպես մարդիկ, քաղաքի մարդիկ, մենք էլ մեծ մասը այստեղ քաղաքի մարդիկ ենք, կարծես չենք կարողանում այս բնությունից մեր խրատները քաղել։ Եվ ես մեկ-մեկ, որ դուրս են գալիս բնության գիրք հանգստանալու, քեփանելու, չգիտեմ ինչ բան, տեսնում եմ, որ գոնե մեր ժողովրդը սենց ա, մյուսները չգիտեմ ոնց են, մեր ժողովրդը չի կարողանում այդ բնությունը վայելի։ Միացնում են երկերը, պարերը, բանը, եւ այս աղմուկ են անում անցած բնության գրքում նույնիսկ, այս աղմուկը չի թողում իրանք, որ լսեն եւ ընկալեն այս բնությունը, որովհետեւ շատ կարեւոր է բնությունը, շատ կարեւոր է այս տիեզերքը, որ Աստված ստեղծել է մարդուն խնդրելու համար, իր այս բնության ստեղծիչին խնդրելու համար։ Դրա համար ասացի, որ Սատանան տարբեր մեթոդներով մարդուն հեռացրել է իր բնական արմատներից, բնությունից, որպեսզի մարդը չփնտրի եւ չուսումնասիրի։ Ովքեր էլ որ ուսումնասիրում են, գիտնականները եւ այլն, նրանց մեջ են ուրիշ տարբեր բաներ ամացրել։ Ես հիշում եմ, ես որ դպրոցական եմ, ես սովետի ժամանակ էր, մեզ ասում էին, որ լավ, երեխան չի խանգարում։ Մեզ ասում էին, որ մենք բնությունը, մարդկային գիտությունը, մարդկային գաղափարը ամեն ինչ ուսումնասիրել է, բնությունը հստակ գիտի, չկա անկյուն, որ մարդը մտած չլինի, հեսա տիեզերք են գնում արդեն եւ այլն, այսպես մեզ փռացնում էին։ Սա այդ մոտ մի ամիս առաջ գիտական հաղորդում էին նայում հեռուստատեսությունով, ասացին, որ այս ֆիզիկական բնության ընդհանրը, եթե չեմ սխալվում, նույն մոտավորապես ճիշտ եմ հիշում, 13%-ն ուսումնասիրված, 87%-ը դեռևս մարդկության կողմից ուսումնասիրված չի։ Այս բնությունը, այս ընդհանրը 13%-ը, պատկերացնում եք, մեզ թվում է, թե մենք ամեն բան գիտենք, բայց իսկ օվկիանոսի միայն 3%-ն ուսումնասիրված, 97%-ը անհայտ է։ Մարդիկ այս մեծ գիտական նվաճումները ձեռք բերելուց հետո էլ նույնիսկ, եւ ասացին, այս հիմիկվա գիտության մակարդակով, եթե մենք ուսումնասիրենք, այդ 87% ուսումնասիրելու համար ասին 7000 տարի ա պետք, 8000 տարի ա պետք, թե ինչ որ ուսումնասիրեն եւ հասցնեն։ Սա գիտական փաստեր եմ ասում, ես հեռուստատեսությունով գիտնականները խոսում էին։ Այո, այսինքն տեսնում եք, որ նույնիսկ այս ֆիզիկական բնությունը գաղտնիքներ ունի, որ մարդիկ հենա 7000 տարի պիտի ուսումնասիրեն, որ գլխի ընկնեն, եւ այսպես մենք չենք կարող ասենք, որ ամեն բան գիտենք աստու առաջագործության մասին։ Մի բան էլ ասեմ, որ ես վերջերս էլի նայեցի մի տենց հաղորդում էր, ասացին, որ տիեզերքում մի հատ մոլորակ են գտել Յուպիտերի չափ, երկրագնդից մի քանի անգամ մեծ այս Յուպիտերը, որը ամբողջությամբ կազմված է ադամանդից, այդ մոլորակը ադամանդ է, մոլորակ ադամանդ։ Հետո այդ մարդը ասեց, եթե մենք հաստանչոր տիեզերական նավեր ունենանք, գնանք այդ ադամանդից քերենք բերենք, բան երկրագնդի վրա ադամանդը կդառնա ավազ, որ ցախ են անում, բետոն են անում, այտենց ավազ կդառնա, գինը տենց կդառնա, էլի, այսինքն հիշում եք, որ ածո խոսքը ասում է, ստեղծեց ձեր բանը, տիեզերքը եւ նրանց զարդերը, հա, ասենց զարդեր եւ Յուպիտերի չափ երկրագնդի, հլա պատկերացրեք երկրագունդը դրանից մի քանի անգամ մեծ, ուրեմն այտենց մի հատ ադամանդի կտոր, այտենց բաներ շատ կլինի տիեզերքում, դե որ ես երկրի վրա ապրում ենք, չենք կարող ուսումնասիրենք, պատկերացրեք, թե Աստված տիեզերքում ինչեր ա ստեղծել, եւ այս բոլոր բաները ցույց են տալիս այդ ստեղծողի մեծությունը, խարքը եւ զորությունը, բայց մարդիկ չեն ուզում ընդունեն, մարդը չի ուզում, մարդ ուզում է ինքը փառավորվի, ինքը իր հպարտությունը ցույց չի տալիս, եւ այսպես կամաց-կամաց անհավատությունը այս սխալ գաղափարներով ուզեցան Աստծո փառքը խավարացնեն, ծածկեն մարդկությունը, եւ այսպես մինչեւ հիմա այս բանը գնում է։ Ֆրանսիական մեծ հեղափոխությունը, որ եղավ 18-րդ դարում, դրանից հետո մի պահ եկավ, որ սկսեցին տարածել այսպիսի գաղափար, որ
մարդու բանականությունն է ամենաբարձր չափանիշը, մարդը իր բանականությունով ամեն բան, ամեն բարոյական օրենք բան կհաստատի եւ այսպես մի երջանիկ հասարակություն կստեղծենք եւ այսպես բոլոր բարոյական օրենքները, որ կային, ասենք այդ մի սպանիրը, մի շնացիրը եւ այլն, ասենք դե մարդու բանականությունը հասել է դրան, որ իրոք պետք չի գողանալ, իրոք պետք չի սպանել, մարդու բանականությունը շատ բարձր է եւ այսպես ասենք բանի նման ժողովրդի ասած ցեցի նման էս տարածվել էր էս հասարակության մեջ, ֆրանսիական հասարակության մեջ եւ ֆրանսիացի եպիսկոպոսներից մեկը, Փարիզի եպիսկոպոսը, իր շքախմբով գալիս է հարապարակ, որտեղ հոտ վազմություն էր հավաքվել, այդ իր ամբողջ շորերով բան ասենք շքախմբով գալիս է եւ ասում է ես հայտարարությունն եմ անելու։ Այս որ պատմեմ իրական դեպքը, ասենք գեղարվեստական բան չի, իրական ուղղակի այդ մարդուն եմ մոռացել, ցավոք սրտի, այդ եպիսկոպոսի։ Ասում է ես հայտարարությունն եմ անելու։ Մարդիկ լռում են, ուզում են լսեն։ Ասում է մենք մինչեւ հիմա ասում ենք, որ այս գնությունը Աստված է ստեղծել եւ այլ եւ այլն։ Մենք ասում ենք, որ Աստված է բարոյական օրենքները տվել, պատվիրաններ եւ այլ։ Բայց հիմա, քանի որ բանականությունն է հաղթում եւ մենք գիտենք, որ բանականությունն է մարդկային ամեն բանի, ուրեմն, սկիզբը, վերջը եւ այլն, մենք հայտարարում ենք, որ բանականությունն է գլխավորը, Աստվածային օրենքը այդքան էական չի։ Պատվիրանը բան էական չի, մարդը իր ախելքով կարա հասնի դրա։ Այս ժողովրդի մեջից մեկը ասում է ես կարճ ասեցի, ընդեղ եկա ճառ ասում, ես մարդ ասում է, լավ, աս հասկացանք, հիմա Աստված կա, թե չկա։ Ես եպիսկոպոս ասում է, ես վստահ չեմ։ Եվ այս մարդը, որ այդ հեղափոխականներից մեկն է լինում, թուրը կողքին կապած, ասում է, այսքան տարի փաստորեն դու մեզ վրացրել ես, հա՞, թուրը հանում, խփում ես մարդու վիզը կտրում է։ Հա՞։ Այո, բայց սա իրական պատմություն է, իրական դեպք է, այսօր ասեցի։ Բանականությունը սրան կարա տանի ընդամենը, հա՞, մարդուն կարա դեպի մահը տանի, բայց Աստվածային օրենքը տեսնենք ինչ ա գրած։ Տիրոջ օրենքը կատարյալ է, հոգին կնորոք է, տիրոջ վկայությունը ճշմարիտ է, տգետը իմաստուն կնե, տիրոջը կանոնները շիտակ են, սիրտը կուրախացնեն, տիրոջ պատվիրանները պայծառ են, աչքերին լույս կտա։ Տիրոջ օրենքը կատարյալ է, տեսնում ենք մի կատարյալ տեզեր, տեսնում ենք մի կատարյալ բնություն, հա, եւ Սաղմոս երկրն ասում է, այդ նույն կատարելությունը ստեղծող Աստվածը մի օրենք ա տվել, որը նույնպես կատարյալ է, հոգին նորոգում է այս օրենքը, Աստծո օրենքը, որպեսզի մեր հոգին նորոգվի, այսինքն Աստծո օրենքը պիտի իմանանք եւ Աստծո օրենքը պիտի պահենք, սիրելի քույրերս եւ եղբայրներս, որպեսզի իմանանք, պիտի Սուրբ Գիրքը, որ Տերը տվել է մեզ, պիտի կարդանք եւ այդ իր օրենքները ճանաչենք, հա, եւ այդ ժամանակ, եթե ճանաչենք եւ պահենք, Աստծո օրենքը մեր հոգին կնորոգի եւ այդ օրենքը կատարյալ է, ինչպես էս տեզերքը տեսանք, որ կատարյալ է, չնայած մարդկային մեղքի պատճառով այդ կատարելությունից մի քիչ խաթարվել է, բայց Աստծո խոսքը մեզ խոստանում է, որ հետո նոր երկինք եւ նոր երկիր պիտի գա, որ ավելի կատարյալ պիտի լինի, քան թե հիմա մենք որ ունենք, քանի որ Ադամը եւ մեր մայրը Եվան եւ մեր հայրը Ադամը այս մեղքը գործեցին եւ Աստծո օրենքը մի քիչ այսպես խափանվեց, բայց նույնիսկ այս խաթարված վիճակով տեսնում ենք, որ կատարելություն է սա, այո, եւ ավելի լավն է լինելու, ավելի մեծ կատարելություն է լինելու։ Եվ տեսնում ենք, որ Տիրոջ օրենքն էլ կատարյալ մի օրենք էր, բայց երբ որ Հիսուսը եկավ, ավելի լրացրեց այս կատարելությունը, ավելի մի կատարյալ մի բան տվեց, հա, որ կոչվում է ավետարան, նոր ուխտ։ Բայց նույնիսկ հին ուխտի այս օրենքը, եթե մենք կարդանք եւ ուշադիր կնենք եւ հոգեոր իմաստը հասկանանք, մեր հոգին կնորոգվի, հա, այս Սաղմոս երգում Դավիթը հասկացել էր հին ուխտում լինելով, դեռ Հիսուսի լույսը չտեսած, Հիսուսի տված խոսքերը չլսած, Հիսուսի ավետարանը չիմացած, արդեն տեսնում է հին ուխտի այս օրենքների մեջ, որ այս օրենքը կատարյալ է հոգին նորոգում է։ Տիրոջը ճշմարիտ, վկայությունները ճշմարիտ են, տգետը իմաստուն կանեն։ Ինչ տգետի մասին է խոսքը։ Սա, այո, այս Աստվածաշունչը երբեք մարդկանց միտքը որ տկար է լինում, իրանք տգետ հիմա ապուշ չի անվանում։ Միշտ Աստվածաշունչը, այսինքն հիվանդ այդպեսի մարդկանց ինքը չի, Աստվածաշունչը միշտ ասում է, որ մարդը մերժում է Աստծուն, ինքը հիմար է, մարդը չի վախենում Աստծուց, ինքը ապուշ է, այս իմաստով, հոգևոր իմաստով, այսինքն եթե ասենք տգիտություն կա մեր մեջ, մենք տգետ ենք եւ չենք իմաստուն չենք Աստծո խոսքը հասկանալու եւ պահելու համար, ահա Աստծո վկայությունը ճշմարտությունն է, մեզ
ճշմարտությունն է պատմում, որը մեզ ազատ կանի և մենք իմաստուն կդառնանք։ Տիրոջ կանոնները շիտակ են, սիրտը կուրախացնեն, տիրոջ պատվիրանները պայծառ են, աչքերին լույս կտան։ Տիրոջ վախը սուրբ է, հավիտյան կմնա, և տիրոջ դատաստանները ճշմարիտ ու բոլորովին արդար են։ Ոնց է, որ վախը սուրբ է, տիրոջ վախը սուրբ է, սիրելիներ։ Վախը, որ մարդու սրտի մեջ կա հանդեպ աստծուն, հանդեպ աստվածային օրենքը և աստվածային խոսքեր, վախը մեր սրտի մեջ մեզ կմղի, որպեսզի մենք հեռու մնանք մեղքից։ Եվ կամաց-կամաց ավելի մեր սրբությունը կատարելագործվի։ Այսինքն Աստծո վախը սուրբ է, մեզ սուրբ է դարձնում։ Այսպես է, որ Աստծո վախը սուրբ է։ Բայց ո՞նց է, որ Տիրոջ պատվիրանները պայծառ են, ուրախացնում են և այլն։ Ես նույն քարոզում, առաջին քարոզում էի, մեր քույրերից մեկը ասեց, բայց լինում է, չէ՞, որ պատվիրան կա, որ դժվարություն ենք ունենում անել, մի տեսակ ոնց որ չուզենք բան։ Գնացի տուն, մտածեցի իրոք, բաներ կա, որ Աստծո խոսքը, եթե մեզ ուրախացնում է, Աստծո կանոնը լավ է, ինչի՞ մենք ուրախությամբ չենք պահում, ինչի՞ դենց հավեսով, ոնց որ ասած, չենք պահում Աստծո խոսքը, էլի, այլ ոնց որ դժվարությամբ տխմություն ենք զգում, երբ որ Աստծո խոսքը պատվիրանը կատարում ենք, մեր ուզածը չենք անում բան։ Ես հասկացա, որ սա կախված է մարդկային ազատության հետ։ Եթե մարդը իրոք հիմարությունը իրա թողի և ազատորեն ընտրի Աստծո պատվիրանը, ազատորեն իր այս պատվիրանը պայ, ոչ թե զորրովից։ Այսինքն մենք հասկանանք, որ մեր պատվիրանը մեզ օգուտ է, Աստծո տված ամբողջ օրենք Աստված չի նստել օրենքներ գրել, որ մեզ տանջի։ Աստված գրել է, որ մենք սուրբ լինենք, ուրախ լինենք, զվարթ լինենք, իր օրենքը պահենք, հոգևոր այսպես ուրախ և զվարթ, նույնիսկ այս նեղությունների մեջ, այս չարչարանքների մեջ մենք ուրախ լինենք, մենք կարողանանք մեր այս ամբողջ սիրտը, մեր ներքին էությունը Աստծո հետ միավորվի, այս է պատվիրանների էությունը։ Եթե մենք սա հասկանանք և ազատորեն ձգտենք այս պատվիրաններին, ձգտենք Աստծուն, ոնց որ ասում է եղնիկը փափագում է ջրերին, այդ հենց իմ հոգին ծարավ Աստծո։ Եթե մենք սենց ազատորեն մեր ազատությունը օգտագործենք, ոչ թե մեղքին վազելու, հապա Աստծուն վազելու, այս պատվիրանը, այս կանոնը, այս օրենքը մեզ համար ոչ թե տանջանք ու դժվարություն կլինեն, հապա ուրախություն, քեֆ ու ուրախություն, և իրոք սա այսպես կլինի։ Եվ երբ որ մենք պատվիրանը պահենք, ուրախանանք ու կփառավորենք իր սուրբ անունը։ Ահա թե ինչ է գրված, ցանկալի են նրանք ոսկիից և շատ փորձված ոսկիից, մեղրից անուշ են, խորիսկից կաթավ մեղրից, Աստծո օրենքը և պատվիրանը, այսինքն քո ծառած անոնցմով է խրատվում, և նրանց պահելու վարձքը շատ է։ Ուրեմն այստեղ, ոչ միայն այստեղ մենք վարձք ենք ունենում այս օրենքը պատվիրանը պահելուց, հա, այս ուրախությունը, այս ներքին խաղաղությունը, որ Տերը տալիս է մեզ, հապա մենք վարձք ունենք այնտեղ, ինչպես ասացի, այս երկիրը, այս երկինքը, որ կատարյալը ավելի մի նոր երկինք, նոր երկիր է սպասում մեզ, մի նոր դրախտ է սպասում մեզ, նոր քաղաք է սպասում մեզ, որը ավելի կատարյալ է, քան թե մենք որ տեսնում ենք։ Ահա այսպես էլ ավելի մի կատարյալ կյանք է մեզ սպասում, եթե մենք պահենք այս օրենքը, թե պահենք պատվիրանը, եթե մենք այս աստվածային ամբողջ խոսքերը ուրախությամբ պահենք, մեզ վարձք է սպասում։ Այս վարձքը ինչ է, ինչ-որ բաներ գիտենք, ինչ-որ բաներ Աստված ասում է, բայց մեզ հասկանալ լեզվով ասում։ Ես հաստատ գիտեմ, ոչ թե ես ինձնից եմ հորինեսի, ապա Պողոս Առաքյալն ասում, ասում է, այն, որ աչքը չի տեսե, հետո ինքը ասում է, գնացի երկինք տեսա բաներ, որ չեմ կարող պատմել, չէ՞, աննկարագրելի բաներ է։ Հələ մի բան պատկերացրեք երկնքում, պատկերացրեք, թե ինչ էր ա լինելու երկնքում, ինչ պատկերացրեցիք, այդի տենց չի լինելու, ավելի բան ա, մի բան ա լինելու, որ մենք չենք կարող պատմել, ասում է, չեք կարող պատկերացնենք, այսինքն հիմա ինչ որ մենք պատկերացրինք, տենց չի, մեր չպատկերացրած բանն ա լինելու, հասկանալի ա, ավելի լավ իմաստով, այո, ավելի չքնակ, ավելի շքեղ իմաստով, ահա սա ա վարդքը, որ Աստված պատրաստել ա իրեն սիրողների համար։ Որպեսզի ես վարձ կստանանք, շարունակում է Սաղմոս, ով կարող է միտք առնել իր հանցանքները, ծածուկ մեղքերից ինձ մաքրիր։ Մենք մեղքեր ունենք, որ ծածուկ է, ոչ մեկ չգիտի, ոչ մեկ աշխարի մեջ, մենակ Աստված գիտի։ Ահա, և մենք գործում ենք այս մեղքերը, որ միայն Աստված է տեսնում ու ես գիտեմ։ Աստված Սաղմոս 2-ում, կամ ինչու՞ չէ, հենց Աստված է Սաղմոս 2-ի բերանից մեզ հորդորում է, որպեսզի մենք աղոթենք, որպեսզի մենք մեր ծածուկ գաղտնի մեղքերից մաքրվենք։ Մեղքեր կա, որ մենք գործում ենք, բայց չգիտենք, որ մեղք է։ Սա էլ է ծածուկ մեղք մեր համար, հա՞, ծածուկ է, չգիտենք, Աստված ասում է, որ մենք այս մեղքերից էլ խնդրենք, ինչպես եկեղեցին էլ ասում է, չէ՞, գիտակցաբար, անգիտակցաբար, կամա և ակամա գործած մեղքերից ինձ մաքրի։ Այս աղոթքը շատ կարևոր է մեր համար, անբարտավան մեղքերից էլ պայիր քուծ առած, թող անոնք ինձի չտիրեն։ Անբարտավան մեղքերն էլ ենա, որ մեղք են գործում, հլեն բալ գլուխ են գովում, անբարտավան, հա, ասում են, ենց հպարտանում են, որ մեղքին գործում, մի խոսքով, գիտեք, տեսել եք, այո, ասում է, թող ես
ամբարտավան մեղքից էլ Տերը մեզ սպայի, այսինքն մենք ամաչ ենք մեր գործել, ոչ թե գլուխ գովանք ու պատմենք այս բաների մասին։ Այն ժամանակ անմեղ կլինեմ և կմաքրվեմ մեծ անօրենությունից։ Շատ մեծ անօրենություն կա մեր վրա։ Մեր հայրերի, մեր պապերի, այս ամբողջ անօրենությունը մենք ժառանգել ենք և մեր մեջ նստած է։ Մենք պիտի խնդրենք, որպեսզի Աստված իր սուրբ խոսքով մեզ մաքրի, որպեսզի մենք այս անօրենությունից ազատվենք։ Մենք պիտի խնդրենք նաև մեր ազգի համար։ Մի հատ մեծ անեսք այսօր։ Նայեք ինչ ա կատարվում։ Այն անգամ աղոթք արեցինք, այստեղ ես էի աղոթքանողը կակրած։ Աղոթքայցի ասի Տեր Աստված, ամեն օր այս բաները շատանվա բան։ Գնացինք տուն, իմացանք հենց այդ օրը այդ բանը լեռը, որ շուռ է մարդկանց ուրա։ Շատանում անընդհատ, ամեն օր ես ինտերնետով մեր հեռուստատեսությունով չեն ասում։ Մենք միացնում ենք օրական միած Շվեյցարիա են սարքում երկրում, այդ ամեր։ Բայց ես նայում եմ իրական լուրերը, ամեն օր ինքնասպանություններ, ընտանիքներով են մարդիկ ինքնասպանություն գործում։ Ես իմ ավտովթարներ, որ անպայման մահա լինում, այս սենց բաներ, անընդհատ, սա ցույց է տալիս, որ մեր ժողովուրդը անեծքի տակ է։ Մենք որպես հոգևորներ պիտի գլխին գնենք, հասկանանք, որ սա այս սատանայի դեմ մենք զենքերով, բաներով, մեր խելքով բան չենք կարա պայքարենք։ Մենք պիտի աղոթքանենք Աստված նզովի սատանային, Աստված հաղթի, ինքը հաղթել է արդեն, մենք պիտի միանանք այս հաղթանակին և մեր աղոթներով, այո, դրա համար շատ կարևոր է այս աղոթները, որ եղբայրություն դրել է, մենք աղոթենք, թող Աստված նզովի սատանային, Աստված այս նզով քեզ անես կվերցնի մեր ժողովրդի վրայից, մեզ օրհնի և տա թե մաքուր եկեղեցի, թե մաքուր կառավարություն, թե մաքուր քրիստոնյա, քրիստոնյաներ, եկեղեցիներ, այսպես թող Աստված մեզ ողորմի։ Բերնիս խոսքերը, կմաքրվեմ մեծ անօրենությունից, բերնիս խոսքերը ու սրտիս խորհուրդը քո առջևդ ընդունելի լինեն, ով Տեր, իմ վեմս ու փրկիչս, երանի թե Աստված նայ մեր սրտին, նայ մեր խոսքերին և երկուսն էլ ընդունելի լինեն իր առաջ։ Աստված մեր Տերն է, մեր վեմն է և մեր փրկիչն է, թարգ իր սուրբ անվանը, ամեն։